Պարոն Քերոբյան, այսօր իմ ելույթի ժամանակ ես միացրեցի ձայնագրություն, որտեղ դուք ասում էիք, որ եթե երկնիշ տնտեսական աճ չապահովի, դուք հրաժարական կտաք։ Ընդգծեցի, որ երկնիշ տնտեսական աճ չի ապահովել, բայց դուք հրաժարական չեք տվել։ Հարցրեցի, թե երբ եք հրաժարական տալու, բայց դուք ասացիք, որ այդ խոստումը տալով պարզապես կատակ եք արել։ Նշեցիք նաև, որ այդ ձայնագրությունը ամբողջական չէ, եւ եթե ամբողջական ձայնագրությունը լիներ, ապա պարզ կդառնար, որ դուք կատակել եք։ Ես հիմա միացնում եմ ամբողջական ձայնագրություն, որից պարզ է դառնում, որ դուք կատակ հաստատ չեք անում։ Պարոն Քերոբյան, իսկ եթե երկնիշ տնտեսական աճ չգրանցեք, դուք պատրաստ եք հրաժարական տալ։ Լավ հարց եք տալիս, այո, եւ դրա դա կլինի վկայություն այն մասին, որ ես որևէքեպ կախված չեմ պաշտոնից, հակառակ ես եկել եմ ծառայելու իմ ազգին, եւ եթե չեմ կարողանում այնպես անել, որ մեր երկիրը կարողանա դիմագրավել են մարտահրավերները, որոնց առջև կանգնած է, բնականաբար ես պետք է չզբաղեցնեմ այն աթոռը, որը որ նախատեսված է ուժեղ ռեկավարի համար։ Ծանոթ ձայն է, չէ, պարոն Քերոբյան։ Իսկ հարցս նույնն է, երբ եք հրաժարական տալու։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Քերոբյանին ես եմ արգելել հրաժարական տալ, եւ ես կորոշեմ յուրաքանչյուր նախարար եւ կառավարության անգամ ինչքան կաշխատի եւ ինչքան չի աշխատի։ Շնորհակալություն։ Համեցեք արձագանք։ Իրականում, եթե անկեղծ, պարոն Քերոբյանին ես չեմ էլ մեղադրում, որովհետև մեծ հաշվով նա կրկնում է խոստումներ տալու և չկատարելու, կամ տված խոստմանը հակառակ բան անելու ձեր գործելավոճը։ Ավարտեցիք, շնորհակալություն։